Հաղորդումը սպասարկում է Renoir էլիտար համալիրը։ Հանդիպման վայրը Արև-Արտ ցուցասրահ։ Ժպիտ լավատեսություն, բարձր տրամադրություն եւ իհարկե հետաքրքիր հյուր։ Իմիջն է ձեր եթերում։ Սերը մարդու հանդեպ մեր այսօրվա հյուրի կերպարի անբաժանելի մասն է։ Այն եղել է նրա բժիշկ մանկական խաղերում։ Այդ սիրո իրացման ճանապարհներից մեկը այսօր նրա աշխատանքն է։ Դիմավորենք Վիոլետա բժշկական կենտրոնի կլինիկական ծառայության ղեկավար, Աստղիկ բժշկական կենտրոնի բժիշկ վարակաբան լյարդաբան Սոնա Սարգսյան։ Բարև ձեզ Սոնա։ Բարև ձեզ։ Շատ հաճելի է ձեզ հյուրընկալելը։ Ես ասացի, որ սերը դեպի մարդը եւ ապրումակցելը, մարդու ցավին, դա շատ կարեւոր հատկություններ են, որ պետք է ունենա բժիշկը եւ նույնիսկ բժշկի մասնագիտության աշխատանքի մեխերն են։ Բժշկի մասնագիտության երազանքները եղել են մանկության տարիներին, այդ իմ ասած բժիշկ խաղերը եղել են։ Գուցե երազանք որպես այդպիսին չորակեմ, սակայն քանի որ ծնվել եմ բժշկի ընտանիքում, տան մթնոլորտը, աուրան բժշկական է եղել եւ պետք է ասեմ, որ մասնագիտությանս ընտրության հարցում մեծ նշանակություն ուներ նաեւ ոգեշնչող աղբյուրը։ Մայրս նույնպես բժշկուհի է, այո։ Հայաստանի հայտնի բժիշկներից մեկն է, դուք հիմա դա համեստորեն եք ասում։ Եվ կարծում եմ դա հենց ոգևորեց, ոգեշնչեց, որպեսզի ընտրեմ հենց այս մասնագիտությունը։ Ինձ այդպես եմ պատկերացրել հենց բժշկի դերում դեռևս մանկական տարիքից։ Դուք ընտրեցիք նեղ մասնագիտացումը հեպատոլոգիան։ Էլի ներշնչվելով մայրիկի աշխատանքից, թե չէ, որովհետև ձեր մայրը Վիոլետա Սարգսյանը Հայաստանի հայտնի լյարդաբաններից մեկն է։ Հենց հեպատոլոգիայի ընտրությունը նաև կախված է եղել, կարծում եմ, ուսանողական տարիներիս շատ մասնակցել եմ միջազգային կոնֆերանսների, լյարդային հիվանդությունների հետ կապված եւ ընտրությունը հենց հեպատոլոգիան նաև դա դրթեց։ Հաշվի եմ առել նաև խնդրի արդիականությունը, տարածվածությունը, ինչպես գիտենք, վիրուսային հեպատիտներ B եւ C զանազան լյարդային հիվանդությունները բավականին մեծ տարածում ունեն եւ արդի խնդիր է ամբողջ աշխարհում, նաև մեզ մոտ։ Իհարկե նշանակություն ունեցավ նաև ուսանողական տարիներիս միջազգային կոնֆերանսների մասնակցությունը, ինձ կարծես թե ավելի հոգեհարազատ դարձավ հենց այս ճյուղը, այս բնագավառը։ Առաջին աշխատանքային հասցեն ո՞րն է եղել։ Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանը ավարտելուց հետո կլինիկական օրդինատուրան դիմեցի Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոց, այնուհետև աշխատանքս շարունակեցի Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցում լուսահոգի Արա Վարդկեսվիչ, մեր գլխավոր բժիշկ վարակաբանի առաջարկությամբ, ինչու չէ նաև պնդմամբ շարունակեցի աշխատանքս Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցում։ Մեծ դպրոց եմ անցել, պետք է նշեմ, ինձ բախտ վիճակվեց աշխատելու երկրի լավագույն մասնագետների հետ, հնարավորություն ունեցա աշխատելու թե զինվորների, թե մեծահասակների, թե երեխաների հետ։ Եվ դա բավականին լուրջ փորձ էր, հետագա տարիներում արդեն կուտակված կապիտալ, բժշկի համար, աշխատանքի հանդեպ սեր, նվիրվածություն։ Էլ ինչ է պետք լավ բժիշկ դառնալու համար։ Կարծում եմ կարևոր ցուցանիշ է նաև գիտելիքը առաջնահերթ բժշկի համար, աշխատասիրությունը, պատրաստակամությունը, շատ կարևոր է նաև հիվանդին դիտարկես ինչպես հարազատի։ Ձեր բնավորությամբ որ գծերին եք պարտական հաջողության հասնելու համար, որովհետև այն պահից սկսած, որ դուք հագել եք սպիտակ խալաթը, մինչ այսօր շատ մեծ ճանապարհ չեք անցել իհարկե բժշկի կենսագրության համար, բայց դուք բավականին լուրջ հաջողություններ գրանցել եք։ Հաջողության կարևոր գրավականը ճիշտ մասնագիտության ընտրությունն է։
պետք է սիրել մասնագիտությունը։ Սիրելու դեպքում նվիրվում ես ողջ էությամբ, պատրաստակամությամբ եւ այդ պարագայում հաջողության չհասնելը գրեթե անհնար է իմ կարծիքով իհարկե։ Դուք չեք խոսափում ծանր հիվանդներից։ Դժվար չէ արդյոք, ծանր վիճակում վերցնել ծանր ելքի պատասխանատվություն։ Իհարկե պատասխանատվությունը մեծ է, երբ մեզ դիմում են ծանր հիվանդներ, աշխատանքի բերումով հիվանդների մեծ մասը ծանր են։ Այո, ձեզ մոտ։ Սակայն հաշվի ենք առնում այն փաստը, որ նույնիսկ չնչին շանսերը, որ կարող ենք օգնել հիվանդին, պետք է օգտագործել միանշանակ։ Պատասխանատվությունը մեծ է, ինչ խոսք, բայց երբ գիտակցում ենք, որ կան նույնիսկ չնչին հնարավորություններ պացիենտին օգնելու, պետք է օգտագործել այդ հնարավորությունը։ Ծանր վիճակից հետո ապաքինված պացիենտի շնորհակալությունը երևի թե լավագույն գնահատականն է։ Այո, լավագույն գնահատականն է լինում։ Շնորհակալությունը ինչ խոսք։ Ինչպիսին է հարաբերությունները, բժիշկ հիվանդ, մանավանդ որ ձեզ մոտ երկար տարիների հիվանդներ են, բավականին ծանր վիճակներով եւ դու պետք է կիսով չափ հոգեբան լինել։ Մեր մասնագիտության մեջ իհարկե մեծ է դերը հոգեբանի, քանի որ հիվանդը արդեն դիմում է մեզ հոգեբանական ընկճված վիճակում, ցանկացության մեջ է լինում եւ ապաքինման մեծ տոկոսը կազմում է հենց առաջնահերթ հիվանդի հոգեբանական տրամադրվածությունը։ Դա օգնում է մեզ միասին հասնել հաջողության, առանց որի իհարկե անհնար կլինի առաջ շարժվել։ Կարծում եմ, որ բոլոր բժիշկները առաջին հերթին լավ հոգեբաններ են։ Շարունակական կրթության դերը ձեր կյանքում եւ առհասարակ բժշկի կյանքում մենք բոլորս պարտավոր ենք զարգանալու, ժամանակը խելահեղ արագությամբ գնում է առաջ, որպեսզի հետ չմնանք, համաշխարհային գործընթացներից, բայց բժիշկը պարզապես դատապարտված է զարգանալու, որովհետև ինքը գործ ունի մարդկային կյանքի հետ։ Ես գիտեմ, որ դուք որևէ հեղինակավոր միջազգային միջոցառում բաց չեք թողնում, ձեր զարգացման ճանապարհին, խոսենք դրա մասին, շարունակական կրթության դրսում վերապատրաստվելու, զարգանալու, առաջ գնալու։ Միանշանակ շարունակական կրթությունը շատ կարևորում եմ, քանզի իմ ընտանիքում շատ բարձր է գնահատված եղել։ Այդ իսկ պատճառով թերևս երկու մասնագիտություններ արդեն ընտրել էի, ինֆեկցիոն հիվանդություններ եւ գաստրոենտերոլոգիա։ Հանդիսանում եմ Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ասպիրանտ ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի, ինչու որոշեցի շարունակել, քանի որ կարծում եմ, որ պրակտիկ գործունեությունը համադրել շարունակական կրթության հետ մեծ փորձ է տալիս, հմտություններ։ Որքան հաճախ եք դուք մեկնում դուրս եւ մասնակցում միջազգային տարբեր վերապատրաստումների, սեմինարների, միջոցառումների։ Վերջերս համավարակի պատճառով չենք կարողանում մասնակցել միջազգային կոնֆերանսների, բավականին մեծ փորձ ունեմ այդ ասպարեզում, հպարտությամբ կասեմ։ Միջազգային կոնֆերանսների մասնակցությունը իհարկե շատ կարևորում եմ, քանի որ հնարավորություն է ընձեռվում լսել հայտնի ճանաչված մասնագետների զեկույցները եւ մասնագիտացնել մեր հմտությունները։ Այդ դուք աշխարհի տարբեր անկյուններում եղել եք, այսօր կա մի բան, որ Հայաստանում հասու չէ, հեպատոլոգիայի բնագավառում։ Լյարդաբանության ոլորտում մեծ ձեռքբերում ունենք, քանի որ Հայաստանում 2019 թվականին առաջին անգամ կատարվեց լյարդի փոխպատվաստում ազգակցական դոնորից, դա կարծում եմ մեծ ձեռքբերում է հանրապետության համար եւ մեծ հպարտությամբ կնշեմ, որ վիրահատությունը բարեհաջող է ընթացել եւ դոնորը եւ ռեցիպիենտը գտնվում են լավ վիճակում։ Ունենք շատ հիվանդներ, որոնք գտնվում են սպասման թերթիկում։ Դուք հպարտությամբ շեշտեցիք, բայց նաև շատ համեստորեն, որովհետև դուք ինքներդ էլ այդ բացառիկ թիմի մեջ եք, ով հրաշք գործեց եւ փրկեց հիվանդի կյանքը։ Այո, իհարկե ոգևորությունը մեծ էր, սպասելիքները նույնպես, չեմ թաքցնի, նաև բավականին ռիսկային էր, քանի որ առաջինն էր Հայաստանում այդ ծավալով վիրահատություն։ Ուզում եմ նշել, որ նաև նախապատրաստում ենք շատ այլ պացիենտների, վիրուսային հեպատիտներային հիվանդություններն են, որ կլինիկական սիմպտոմներ երկար ժամանակ կարող են չդիտվել։
Այդ իսկ պատճառով պացիենտները մեզ դիմում են ցավոք արդեն հիվանդության տերմինալ փուլում։ Այո, անդառնալի հետևանքներով Այդ պարագայում այո ելքը միակ լյարդի փոխպատվաստումն է եւ հպարտությամբ կարող եմ ասել, որ այո Հայաստանում կատարվում է այդ վիրահատությունը Աստղիկ բժշկական կենտրոնի մեր լյարդաբանների թիմի հետ միասին։ Դուք Վիոլետա բժշկական կենտրոնում աշխատում եք ձեր մայրիկի հետ։ Այնց հետաքրքիր է, հեշտ է իր հետ աշխատելը, դժվար է, պարտավորեցնու է։ Իհարկե եւ հեշտ է, եւ դժվար։ Դժվար ինչ առումով, քանի որ աշխատանքի վայրում ստիպված ես կենցաղը թողնել տանը եւ որպես գոլեգաներ ընկալել միմյանց։ Շատ հպարտ եմ միանշանակ այդպիսի ուսուցիչ ունեմ իմ կողքին, ինչպիսին մայրս է, դա շատ պարտավորեցնող է, ինչ խոսք։ Պետք է հանդիսանամ օրինակ մյուս երիտասարդների համար։ Իսկ հետաքրքիր է, տանը թրուսկաժողովներ լինում են, այսինքն տանը եւս շարունակվում են խոսակցությունները աշխատավայրից։ Իհարկե, ինչքան էլ փորձում ենք աշխատանքը թողնել աշխատանքի վայրում, բայց ինչքան էլ հոգնած լինենք ծանրաբեռնված աշխատանքային օրվա ավարտից հետո, միևնույնն է քննարկում ենք տարբեր պացիենտների հարցեր։ Բժիշկներին չեմ նախանձում, որովհետև դուք 24/7 ռեժիմով աշխատում եք եւ բնականաբար տանը շարունակվում են հեռախոսազանգերը, մանավանդ գործ ունեք ծանր հիվանդների հետ։ Ազատ ժամանակ գտնում եք թե չէ։ Իհարկե ազատ ժամանակը շատ սուղ է, բայց փորձում եմ անցկացնել ընտանիքիս հետ, ընկերներիս հետ, շատ կարևորում եմ այդ ժամանակահատվածը, քանի որ մեր մասնագիտության մեջ գրեթե չենք ունենում ազատ ժամանակ։ Զանգերը միևնույնն է, հիվանդների մեզ հետապնդում են։ Սովորել եք, դա դարձել է ձեր կյանքի եւ առօրյայի անբաժանելի մասը, իսկ ինչ եք անում ազատ ժամանակ, ինչով եք զբաղվում։ Որպես հոբի կրկին ընտրել եմ բժշկագիտության բնագավառում ռադիոլոգիայի ուսումնասիրությունը, որը նոր ճյուղ է ինձ համար եւ կարծում եմ բավականին մեծ նշանակություն ունի լյարդաբանի գործունեության մեջ, քանի որ կարողանում ես գնահատել հիվանդության ծանրության աստիճանը եւ կանխորոշել հիվանդության ելքը նաեւ։ Դուք այս տարի ստացաք ISO որակի սերտիֆիկատ եւ տարին այս տարի մի տեսակ բերքառատեր, նաեւ դարձաք տարվա երիտասարդ մասնագետ, հա, շահեցիք նաեւ այդ մրցանակը։ Խոսենք հա գնահատականի դերի մասին եւ գնահատված լինելու մասին։ Իհարկե մրցանակը շատ պարտավորեցնող, շատ ոգեշնչող է, սակայն կարծում եմ ամենամեծ գնահատականը դա ապաքինված պացիենտի շնորհակալ ժպիտն է, ջերմ խոսքերը։ Շատ հաճելի է լինել գնահատված, դա ոգեշնչում է, շարժիչ ուժ է հանդիսանում։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է Աստղիկ բժշկական կենտրոնի եւ Վիոլետա բժշկական կենտրոնի վարակաբան լյարդաբան Սոնա Ռուբենի Սարգսյանը։ Սոնա Սարգսյան, դիմավորեք։ Շնորհակալ եմ միջոցառման կազմակերպիչներին, համազգային վստահությանը։ Ինձ համար մեծ պատիվ է այս մրցանակը, այն եւ պարտավորեցնող է եւ ոգեշնչող։ Վերջերս մեր կլինիկան արժանացավ նաեւ ISO որակի նշան պարգևին, որը որ միջազգային սերտիֆիկատ է եւ իհարկե կրկին եւ կրկին մեծ ուժ է հաղորդում մեր թիմին էլ ավելի հմտանալու մեր մասնագիտության մեջ, էլ ավելի որակյալ ծառայություն մատուցելու պացիենտին։ Շատ հաճելի է Սոնա, մեր երեկոն արդեն ավարտվում է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով հաջողություններ, որովհետև վստահ եմ, որ դուք այդ հաջողությունների կերտման ճանապարհին միշտ լինելու եք ամուր կանգնած հիվանդի կողքին, բռնած իր ձեռքը իշահ հիվանդի։
Շնորհակալ եմ հրավերի համար։ Կմաղթեմ խաղաղություն, առաջնահերթ, քաջ առողջություն, հոգատարություն միմյանց նկատմամբ եւ իհարկե առողջ ապրելակերպ։ Հաղորդումը սպասարկում է Renoir էլիտար համալիրը։ Հանդիպման վայրը Արև արտ ցուցասրահ։